կրակը թեր, ետվում է մի ուրույն ապուր, անունն ունի իր դարերի մեջ, ու համն է խոր ու բույրն է մաքուր։ Ինչ էլ նետես այս տաք ջրին, կլուծվի, կդառնա մի մաս, կտա իր երանգը հենին, կփոխի համը անսասան։ Այդպես էլ ազգերն են ապրում մի մեծ ու դարավոր կաթսայում, ու ամեն մի նոր սերունդ մի նոր գաղափար է բերում։ Մի սովորույթ ու մի խոլ, որ ձուլվում է հին ակունքին, երբեմն լուռ ու դժգոհ, երբեմն հարազատ հոգուն։ Բայց կա մի գաղտնի բաղադրիչ, որ պահում է համը անգին, առանց որի ապուրը ոչինչ, առանց որի կմեռնի ոգին։ Դա հիշողությունն է ազգի, նրա դարավոր սուրբ անունը, որ հեռու պահի ամեն աղետից ու չքանդվի տոհմի տունը։ Թե թուլանա այդ շղթան ու խզվի կապը սերունդների, կմնա անունը միայն որպես դատարկ մի գերի։ Կոչվենք նույն անունով հպարտ, բայց կորցնենք լեզվի շունչը, պատմության էջերը անզարդ ու նախնյաց իմաստուն կանչը։ Առանց այդ հիշողության խորհրդի մարդն իրեն վերև կդասի, կպարտանա հաջողությամբ երկրային, բայց կիսատ կմնա իր հոգին։ Չի գիտակցի ուրկէ է գալիս, ինչ արիւն է հոսում իր մէջ, ինչ պատասխան է վաղը տալիս որդուն, որ կապրի անվերջ։ Այն պարզապէս անցեալ չէ կորած, այլ դիմագիծն է մեր հոգու, մի ներքին չափանիշ վերեւից տրուած, որ վառ պահի լոյսը վաղուայ օրուայ։ Ով յիշում է, նա կայ ու կը լինի, ով մոռացաւ, ինքն իրեն կը կորցնի։ Ուստի ով դու նոր սերունդ, երբ քո բաժինն ես նետում կաթսան, պահպանիր համը այդ անհուն, որ հին օրհնանքները չմարեն, որ վաղը, երբ որդիդ գայ ու պատմութեան կափարիչը բացի, այդ բոյրից ճանաչի իրեն ու հայոց հանճարով հիանայ։ Թող դարերի մեծ կաթսայում ազգի ոգին երբեք չսառի, որ յիշողութեան սուրբ բոյրով հայը յաւերժ ինքն իրեն ճանաչի։